Վարդը շանդ եթերը շարունակում է հորիզոնը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը որոշում է կայացրել Ադրբեջանին մինչև օգոստոսի 8-ը տրամադրել ժամանակ Վագիվ Խաչատրյանի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու մասին։ Այս մասին հայտնում են միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ գրասենյակից։ Ադրբեջանը պարտավոր է դատարանին տեղեկություններ հայտնել այդ անձի գտնվելու վայրի պահման պայմանների առողջական վիճակի ստացած բուժօգնության և հնարավոր վերադարձի մասին։ Արդեն 7-րդ օրն է, ինչ Հայաստանի Հանրապետությունից Արցախի Հանրապետություն ուղարկված հումանիտար բեռները չեն կարողանում անցնել կորնիզորի անցակետը, իսկ Արցախում հումանիտար իրավիճակը օրերցօր վատանում է։ Այս բեռնատարներում սնունդ է, դեղորայք, առաջին անհրաժեշտության ապրանքներ, որոնք կարող են կյանքեր փրկել կամ առնվազն մեղմել ներկայում տիրող վիճակը, բայց ցավոք որևէ տեղաշարժ չկա այս մասով։ Մենք հույս ունենք, որ այս մարդասիրական նախաձեռնությունը կհասնի իր վերջնանպատակին և հումանիտար բեռները օր առաջ կտեղափոխվեն Լեռնային Ղարաբաղ։ Երեկոյան կորնիզորում լրատվամիջոցների հետ ունեցած շփազրույցում ասել է Արցախում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը։ Այս շաբաթ տարածաշրջան կայցելի Կովկասում բանակցությունների գծով ավագ խորհրդական Լուիս Բոնոն այդ մասին հայտնել են Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպանությունից։ Երևանում Բոնոն կքննարկի Միացյալ Նահանգների աջակցությունը խաղաղության գործընթացին և տևական ու արժանապատիվ խաղաղության հասնելու լավագույն ուղին։ Միացյալ Նահանգները հետևողականորեն փաստել է, որ խաղաղության հաստատումը տարածաշրջանում պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների ու անվտանգության ապահովումը։ Մենք պատրաստ ենք աջակցելու ցանկացած գործընթացի, որը խաղաղություն ու կայունություն կբերի հարավային Կովկասի ժողովրդին։ Պատասխանելով ազատության հարցմանը նշել են դեսպանությունից։ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ կոնգրեսական Ֆրենկ Փալոնի հետ։ Զրույցի ընթացքում դեսպանը կոնգրեսականին է ներկայացրել Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքները, որոնք հանգեցնում են Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետի, ինչպես նաև հուլիսի 29-ին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի աջակցությամբ Հայաստանում բուժման տեղափոխվող Վագիվ Խաչատրյանի Ադրբեջանի կողմից առևանգման և ձերբակալման դեպքը։ Ընդգծվել է, որ Ադրբեջանի նման գործողությունները լրացուցիչ սպառնալիք են ստեղծում Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների ու անվտանգության համար։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը նաև հայտարարություն է տարածել։ Մարդասիրական երթևեկի կասեցումը խորացնում է վատարացող հումանիտար վիճակն ու խոչընդոտում խաղաղության գործընթացում վստահություն հաստատելու ջանքերը։ Լաչինի միջանցքով կոմերցիոն, հումանիտար և մասնավոր փոխադրամիջոցների տեղաշարժը պետք է անհապաղ վերականգնվի։ Հետևողականորեն հայտարարել են, որ տարածաշրջանային խաղաղությունը պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների պաշտպանությունն ու անվտանգությունը, ասված է հայտարարության մեջ։ Պետքարտուղարությունից ընդգծել են նաև, որ աջակցում են այս նպատակի ուղղությամբ երկխոսությանը։ Լեռնային Ղարաբաղում պարենային անվտանգության բացակայությունն ու դեղորայքի պակասը մեծ անհանգստություն են առաջացնում։ Այդ մասին Թվիթերի իր միկրոբլոգում գրել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը։ Լաչինի միջանցքը վճռորոշ նշանակություն ունի Լեռնային Ղարաբաղի բնակչության կենսական անհրաժեշտ ապրանքներ մատակարարելու համար։ Ես միանում եմ պետքարտուղար Բլինքենի կոչին միջանցքով առևտրային և մարդասիրական բեռների ազատ տարածման վերաբերյալ, գրել է Փաուերը։ Հայտարարությամբ է հանդես եկել նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհ ժողովի նախագահ Թինի Կոքսը։ Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղում հումանիտար և մարդու իրավունքների իրավիճակի հետագա վատարացումը, հիշեցնում են վեհ ժողովի հունիսի 20-ին Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին ուղղված դիմումը հնարավորինս արագ կազմակերպել փաստահավաք առաքելություն դեպի Ադրբեջան, գնահատելու այն իրավիճակը, որում հայտնվել են հայերը 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ի վեր Լաչինի միջանցքով ազատ և անվտանգ տեղաշարժի հասանելիություն չունենալու հետևանքով։ Միանում եմ հոսության կոչին, որը հղել է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը 2023 թվականի հուլիսի 28-ին, և կոչ է մանում Հայաստանին ու Ադրբեջանին, որպես Եվրոպայի խորհրդի անդամ երկրների, վերջապես կատարել անդամակցության ընթացքում ստանձնած իրենց փոխադարձ պարտավորությունները, թույլատրելու լարվածությունը և վերականգնելու խաղաղությունն իրենց երկրների միջև, ասվում է հայտարարության մեջ։ Գերմանիայի Դաշնային կառավարությունը աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև տևական խաղաղության հաստատման ուղղված Եվրոպական միության ջանքերին։ Այդ մասին հայտել են Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունից ի պատասխան այդ երկրում գործող Հայպրես լրատվական գործակալության հարցերին։ Դաշնային կառավարությունն այս գործընթացում մշտական կապի մեջ է ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Երևանում Գերմանիայի դեսպանությունը շարունակական կապի մեջ է ինչպես Հայաստանի կառավարության և քաղաքասարակության, այնպես էլ Հայաստանում Եվրամիության առաքելության հետ։ Լեռնային Ղարաբաղի հումանիտար իրավիճակի վերաբերյալ դեսպանությունը կանոնավոր կերպով համագործակցում է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հետ, որի միջոցով Լեռնային Ղարաբաղի համար նախատեսված հումանիտար աջակցությունը ներգրավման ամենամեծ ծավալները բաժին են ընկնում Գերմանիային։ Գերմանիան աջակցում է Լաչինի միջանցքով մարդկանց և ապրանքների ազատ տեղաշարժի վերաբերյալ արդարադատության միջազգային դատարանի
որոշմանը, որով պետք է երաշխավորվի Լեռնային Ղարաբաղի բնակչության կենսական կարիքների ապահովումը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն փրկողակեց առայել Լեռնային Ղարաբաղի համար, այնուհետև Ադրբեջանը դադարեցրեց անհրաժեշտ սննդի և դեղամիջոցների վերջին աղբյուրը։ Այդ մասին Twitter-ի իր միկրոբլոգում գրել է Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը։ Ավելի քան 7 ամիս է անցել Ադրբեջանի շրջափակումից, այժմ ժամանակն է, որ Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները ճնշում գործադրեն Ալիևի վրա։ Կյանքեր են մազից կախված, գրել է սենատորը։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդն Ադրբեջանին կոչ արել անհապաղ ապաշրջափակել Արցախը և բնակչությանը հասանելի դարձնել առաջին անհրաժեշտության մթերքները, քանի որ արգելափակված Արցախում հումանիտար ճգնաժամը հասնում է ողբերգական մակարդակի։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը վերահաստատում է իր դիրքորոշումն ու հայտարարությունները միջազգային հանրության կողմից հրատապ ու անհապաղ գործողությունների անհրաժեշտության մասին, ասել է Եկեղեցիների համաշխարհային խորհրդի գլխավոր քարտուղար դոկտոր վերապատվելի Ջերի Փիլլեյը։ Արցախի գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամից տեղեկացնում են, նկատի ունենալով, որ վերջին շրջանում հացի պահանջարկը զգալիորեն ավելացել է, ալրաղացները ալյուր արտադրում են հնձվող ցորենից, իսկ տեղումների պատճառով ցորենի բարձր խոնավության պայմանավորված ալյուրի արտադրման գործընթացն ընթանում է դանդաղ և զուգորդվում է չորացման հավելյալ աշխատանքներով, այդ պատճառով առաջիկա 2-3 օրերին որոշակիորեն կրճատվելու է հացի արտադրանքի ծավալը։ Շրջանառվող տեղեկություններն այն մասին, թե իբր հաց չի լինելու իրականությունը չեն համապատասխանում, հայտնում է հիմնադրամը, միաժամանակ խնդրելով հատկապես այս օրերին հացի գնումները կատարել չափավոր, որպեսզի նվազագույն չափով ապահովելու հնարավորություն ունենան բոլորը։ 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստանի պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած Դավիթ Տոնոյանը պատերազմի մեկնարկի օրը գտնվել է գործուղման մեջ և Երևանը ժամանել սեպտեմբերի 28-ին։ Այդ մասին նա հայտնել է 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի բաց նիստում։ Հանձնաժողովի նիստին մասնակցելու համար Տոնոյանը խորհրդարան է տեղափոխվել Կալանավայրից։ Նա պատասխանել է հանձնաժողովի անդամների մի շարք հարցերին։ Նախապես տեղյակ եղել եք 2020 թվականի սեպտեմբերին սպասվող մարտական գործողությունների վերաբերյալ, եթե այո, ապա երբանից և ինչ աղբյուրներից։ Սպառնալի իրավիճակի վերաբերյալ տեղյակ եմ եղել և այն տեղեկատվության հիման վրա, որը որ ստացվել է ամփոփման իմ փորձի և պաշտոնական տեղեկատվության, որը որ ստացվում էր պարբերաբար, իրավիճակը գնահատվում էր սպառնալի, բայց իրավիճակը ռազմական գործողությունների սկսման օրը որևիցե մեկին հայտնի չի եղել։ Նկարագրեք, խնդրեմ, պաշտոնի նշանակվելուց ինչ վիճակում եք ընդունել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը և զինված ուժերը։ Հաշվի առնելով այն, որ ես պաշտպանության նախարարությունում պաշտոնավարել եմ նաև որպես առաջի տեղակալ բավականին երկար ժամանակաշրջան և իմ բացակայությունը պաշտպանության նախարարությունից ընդամենը 1.5 տարի, որը պայմանավորված է եղել իմ այլ պաշտոնավարմամբ, ինձ վերաբերելի մասով զինված ուժերի իրավիճակը գնահատվում էր բավարար Հայաստանի Հանրապետության դեմ ուղված և ընտրում եմ շատ ուշադրի լինել այս հարցին Արցախի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի անվտանգության ապահովման առումով, իսկ այդ ապահովման խնդիրը նաև դրված էր զինված ուժերի վրա, զինված ուժերը պատրաստ էին իրենցից 2-3 անգամ գերազանցող ուժի դիմակայելու, հաշվի առնելով պատրաստությունը, հաշվի առնելով աշխարհագրությունը և այն բնագծերը, որտեղ որ մեր զինված ուժերը գտնվում էին։ Նորից կրկնում եմ, դա իմ գնահատականը չէ, դա հաշվարկված, փաստարկված տեղեկատվություն է, 2-3 անգամ։ Ես ինչու եմ ասում 2-3 անգամ, այսինքն պաշտպանական մարտ վարելու, պաշտպանական կեցվածք ունենալու առումով զինված ուժերի պատրաստությունը բավարար էր։ Օնի Գասպարյանը բազմիցս հայտարել է, որ պատերազմի 3-րդ օրը Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստի ընթացքում զեկուցել է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ունակ չեն կանգնեցնել թշնամու ագրեսիան և պնդել է, որ պատերազմը անհրաժեշտ է կանգնեցնել քաղաքական միջոցներով։
մանրամասնեք, խնդրեմ այդ մասին։ Ես նաև տեղյակ եմ, որ անվտանգության խորհուրդը հրապարակում է այդ նիստի ժամանակ գլխավոր շտաբի պետի ներկայացված զեկույցը, բայց կարող եմ, քանի որ դատական պրոցեսներով եմ անցնում հիմա, կարող եմ շատ զգուշ պատասխանել, որ ես հաստատ հիշում եմ, որ այդպիսի խոսակցություն եղել է անվտանգության խորհրդում, չգիտեմ դա որ մասն է հրապարակել անվտանգության խորհուրդը, այդպիսի խոսակցություն եղել է նաև այլ ձևաչափերով, և դրա վերաբերյալ առաջի զեկույցը ստացել եմ ես։ Դուր է եկել ինձ այդ զեկույցը, դուր չի եկել այդ զեկույցը, բայց մենք պարտավոր էինք և վարչապետին և անվտանգության խորհրդին ներկայացնելու մեր մոտեցումը, քանի որ հիմնական դրա պատճառը այն էր, որ կար երրորդ կողմի ամիջական ներգրավվածությունը, որը մեր համար տեսանելի էր, ամիջական, երրորդ կողմը, կարծում եմ, հասկանում եք, որ Թուրքիան է եղել։ Եվ խնդրում եմ նաև ուշադրություն դարձնել նրա վրա, որ այդ ներգրավումը իրականացվում էր ոչ թե Նախիջևանյան ուղությամբ, ոչ թե Հայաստանի Հանրապետության սահմանի ուղությամբ, այլ, այսպես ասած, ձիուքայլով Արցախյան թատերաբեմում, որը որ որևէ կերպ և դրա մասին և ևս հրապարակային նշել եմ, այդպիսի հաշվարկ մեր կողմից թերի է եղել, մենք չենք հաշվարկի այդպիսի բան, որ Թուրքիայի զինված ուժերը ամիջապես կարող են հայտնվել Արցախյան թատերաբեմից ընդամենը 45 կիլոմետր, 25 կիլոմետր հեռավորության վրա իրականացնելով թռիչքներ։ Շատ լավ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղերձ եղել Շվեցարիայի համադաշնության նախագահ Ալեն Բերսեին ազգային տոնի կապակցությամբ։ Հայաստանը կարևորում է Շվեցարիայի հետ փոխադարձ հարգանքի և վստահության վրա հիմնված հարաբերությունների հետևողական զարգացումը և պատրաստակամ է առավել ընդլայնել ձևավորված միջպետական քաղաքական երկխոսությունը, ասված է ուղերձում։ Այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին առայժմ։